Ես Հարություն Հովսեփյանն եմ, եղանակարիչ գրաֆիկ, արդեն իսկ սեբաստացի։ Հրաշք բնության մեջ Արատեսում, որտեղ ամենամյա մեր փառատոնների շրջանակներում ամեն անգամ քարքարի վրա ենք դնում ու փորձում ենք ստեղծածի վրա նոր բան ավելացնել։ Ընկերներ եմ ձեռք բերել կյանքի, շատ գեղեցիկ, շատ երիտասարդ, շատ նույնիսկ փոքր ընկերներ եմ այստեղ ձեռք բերել, ում մասին, որ ես ամեն օր մտածում եմ, որոնց մասին, ու այդ ընկերներս եղել են այստեղ մեր սեբաստացիները փոքր, այդ խմբերը, ու օր-օրի ես տեսնում եմ ծաղկող Արատեսը։ Ինչի ծաղկող, որովհետև մենք այստեղ ստեղծածը պահող ենք և չենք քանդում ուրիշի ստեղծածը ու փորձում մերը ցույց տալ ու մերը կառուցել։ Մեծ նպատակներ ունենք, մեծ ծրագիրներ ունենք, ունենք սիրո տնակ նախագիծ, ունենք պանդոկի նախագիծ, մի հրաշք վայր ենք ստեղծում ու փորձում ենք այն միջոցները, որը բնությունը մեզ տվել է։ Մենք նոր բաներ չենք անում, մեր շինարարական աշխատանքները, եթե կատարում ենք կամ ինչ-որ բարեկարգման աշխատանքներ ենք անում, բոլորը անում ենք մեր ձեռքի տակի եղած այն բաները, որը որ մեզ բնությունը տվել է, իսկ բնությունը շատ հարուստ է ու գեղեցիկ։ Մեծ ոգևորություն ունեմ, որովհետև մեր հասարակությանը շատ կարևորում եմ նման կրթական համակարգ ունենալը, որտեղ որ դասավանդողները ուղղակի ընկերներ են, ոչ թե ուսուցիչներ, որոնք պարտադրողաբար ինչ-որ բան են կրթում, բայց ոչ մեկ չի կրթվում ինձ թվում պարտադրողական այդ միջավայրում։ Ուսանողները այդ երեխեքին ընդամենը պետք է լսել, որովհետև իրանք շատ հրաշք են ու մեծ ուսուցիչներ։ Ես ամսի 5-ից արդեն այստեղ եմ, ուրինելու եմ մինչև ամսի 15-ը, ու ամեն խմբի հետ նոր ընկերներ եմ ձեռք բերել, ու այդ երիտասարդները այնքան խելի բանի մաց են, այնքան խելամիտ ու այնքան իրանց աշխարհը այնքան գեղեցիկ է, որ ես երբ նայում եմ հասարակության մեջ իմ շրջապատում, հա, այն մարդկանց հետ, ովքեր ավարտել են Սեբաստիայի դպրոցը, Մխիթար Սեբաստացի դպրոցը, իրանց աշխարհ ընկալումը ավելի լայն է, իրանք ավելի ազատատենչ են, ավելի գեղեցիկի ընկալումը, չեն վախենում արտահայտելու, դա շատ կարևոր է։ Ինձ թվում է շատ լավ է ու պետք է ամեն ինչ անել, որ քարի վրա նոր քար դնել, որովհետև մարդը ծնե ունի գեղեցիկի պահանջ, իսկ այս կրթահամալիրը տալիս է գեղեցիկի պահանջը, որովհետև դիմացինը, եթե դու ստեղծագործական միտք ունես, իսկ որ ամենակարևորն է, այդ ստեղծագործական միտքում դու լիարժեք ազատ ես, լիարժեք, այդ այն ամենագեղեցիկն է, որ կարա լինի։ Իսկ Արատեսում առաջի անգամ եք։ Չէ, Արատեսում ինձ բախտ ունեցել եմ ևս մեկ անգամ լինել անցած տարի, էլի քանդակի փառատոնի շրջանակներում, դե արդեն ճանաչում էի Արատեսը իր ամեն քարով։ Այսինքն կարող ենք ասել հիմա հարազատին հանդիպեց այս երկրորդ հանդիպման ժամանակ։ Այո, ես ոնց որ ոչ թե հարազատի, այլ վերադարձա այնտեղ, որտեղ ինչ-որ բան թողել էի, իսկ մենք հիմնականում թողում ենք այնտեղ, որտեղ համարում ենք, որ դա մեր տունն է։ Ես վերադարձել եմ ոնց որ։ Շատ ունեք տենց տներ։ Աշխարհն է իմ տունը, ամբողջ աշխարհը իմ տունն է, մոլորակի ցանկացած կետ իմ տունն է, չնայած որ այնքան շատ են, որ շատ տեղեր ուղղակի չեմ եղել։
Իսկ նախապես որոշել եք, որ այ պետք է այս անգամ սիմպոզիումի ժամանակ հենց այս քանդակը ստանանք, այսինքն մտքում ունեիք այդ նախագիծը, թե եկել, այն որ ասում է եկա, տեսա, հասկացա։ Նայեք, նախագիծը ինչը վերաբերվում է սիրո տնակին կամ պանդոկին կամ չգիտեմ ինչ որ շինարարական աշխատանքներին, նո բարեկարգումը ոչ թե շինարարական, այդտեղ ինչ որ հստակ է, բայց ինչը որ ստեղծագործական է քո միտքը, այդտեղ ես չեմ կարծում որ ինչ որ արվեստագետ նախորոք միջև տեսած միջավայրը միջև չի տեսել, չեմ կարծում որ նախապես արդեն գիտի ինչ անելու։ Օրինակ այստեղ մի քար եմ տեսել, որտեղ որ արդեն բացահայտ է մարդկային ֆիգուրան, ընդամենը պետք է այդ քարից հեռացնել մի քանի ավելորդ մասեր, ավելի նկատելի դարձնելու համար։ Իսկ միջավայրը ու բնությունը մեզ ամեն հարցում օգնում է, ինքը մեզ հուշում է, ընդամենը պետք է իրեն փորձել լսել։ Ներքևում շատ սիրուն միտք հնչեցիք, որ քարը տղամարդն է, հա, քարը տղամարդ է, իր ծանրությամբ, իր ֆունդամենտալ այդ հիմքով, իսկ կինը եթեր ա ու թիթեր, կինը պետք է ճախրի, իսկ տղամարդը պետք է հաստատում գետնին կանգնած լինի, չէ՞ որ կյանքի գեղեցկությունը դրան է։ Շատ լավ, իսկ զարգացումը հաջորդ տարիների համար ինչպիսին եք տեսնում։ Ես չեմ կարող։ Ձեզ տեսնում եք ամեն դեպքում այդ զարգացման մեջ։ Ես այնտեղ եմ, որտեղ գեղեցիկը կա։ Ես գեղեցիկի ագահ եմ։ Որտեղ գեղեցիկը, ես այնտեղ ու ձգտում ունեմ այնտեղ լինելու, այդի ապրելու, այդի վայելելու։ Իսկ հասցնելու եք ավարտել, թե ձեր սկզբունքին համաձայն կիսատ եք թողելու վերադառնալու միտումով։ Չէ, ես ոչ թե վերադառնում եմ այն միտումով, որ կիսատ ինչ-որ մի բան թողան, որովհետև միշտ ինչ-որ բան անելիք կա, միշտ կա, թեկուզ որ, չգիտեմ, ինչ-որ չորացած ծառի ճյուղ վերցնել ճանապարհից դնել միկում, կամ ընդհանրապես գալ այստեղ ուղակի նկարել, ես կիսատ գործեր չեմ սիրում թողել, բայց վերադարձ գեղեցիկի մոտ ես միշտ տենց գնում եմ դրա հետևից։ Իսկ ինչ վերաբերում է, որ կհասցնենք, կարծում եմ, որ արդեն ավանդույթ է դարձել սեբաստացիների մոտ միշտ ինչ-որ մի բան անել է, ինչ-որ մի բան ստեղծել է, անընդհատություն է։ Հա, այդ շատ գեղեցիկ պրոցես է, որովհետև երբ դու ինչ-որ մի պահի կանգ ես տալի, դա շատ ողբալի է, պատկերացնում եք, որ ինչ-որ մի պահի ստոպ, ամեն ինչը ստոպ։ Թե ընդհատում, ավարտ։ Ավարտ չկա, երբեք ոչ մի բանի ավարտ չկա։ Նոր սկիզբ, ավարտ, հետո ընթափով նոր սկիզբ։ Ոչ սկիզբ կավ և ոչ էլ ավարտ, ես տենց եմ կարծում, ինքը ընդհանուր մի հատ շարժ է, իր դրական ու բացասական կողմերով, ինքը անընդհատ պայքարի մեջ է, մենք անընդհատ պայքարի մեջ ենք, ինքներս մեր հանդեպ, չգիտեմ, բնության նկատմամբ, բայց այդ պայքարը ինքը պետք է լինի բանականության ու գեղեցիկի սահմաններում ընդամենը, բայց ինչ որ պահի ասել վերջ, ես վախենում եմ նույնիսկ դրա մասին մտածելուց, ես չեմ կարծում։ Շատ լավ,